Հայաստանի տնտեսությունը մեծ անկում է ապրում, որի հետևանքները երկրի քաղաքացիները կտեսնեն այս տարի։ Ըստ Համաշխարհային բանկի 2020 թվականը Հայաստանը փակել է 8% տնտեսական անկմամբ։ Հայաստանի կենտրոնական բանկի նախկին նախագահ Բագրատ Ասատրյանը առաջին լրատվականի զրույցում նշել է, որ գալիք տարվա հետ կապված անորոշությունը շատ ավելի մեծ է։ Մենք բախվել ենք Բալկանի լուրջ խնդիրների հետ եւ այստեղ դեռ հայտնի չի արդյոք ի վիճակի կլինենք այսպիսի ցուցանիշներ ապահովել։ Այս խնդիրները բազմաթիվ են, պետք է դնել հատ-հատ ռիսկերը գնահատել, վերլուծել գնահատականներ կամ եւ նաեւ լուծումներ առաջարկել։ Ամեն դեպքում տեսեք, մենք ամեն դեպքում շատ բարդ վիճակում ենք գտնվում եւ այստեղ կտրուկ պետք է ակտիվանա իշխանությունների վարած տնտեսական քաղաքականությունը։ Այսօր Հայաստանը շատ ծանր ու բարդ վիճակում է եւ պետք է կոնկրետ քայլեր ձեռնարկվեն երկիրը այս վիճակից դուրս բերելու համար, ասել է Ասատրյանը։ Այսօր հրապարակում իրար մեղադրում են, ասում են՝ դավաճանեցին, ծախեցին, վերջնվեք այս հիվանդությունը։ Եթե դավաճանություն կա, թող համապատասխան մարմիններ ենս գնահատում։ Բայց եթե մենք մտածում ենք ապագայի մասին, նախ եւ առաջ մտածում պետք է լինի։ Մենք պետք է մեզ իսկ հայտարարենք ամբողջ ժողովուրդը, որ այս տարածաշրջանում մեր ապրելու ձևը պետք է լինի խաղաղ համագործակցությունը բոլոր հարևանների հետ։ Այսօր մեր իշխանությունները պետք է գնան մեր հարևանների բոլորի դռները թակեն եւ այո, այս օրակարգը առաջ փորձեն բերել այն իհարկե հնարավորություններով այն բաներով, որ կա։ Իհարկե նաեւ գիտակցելով, որ մենք եթե 20 տարի առաջ սրան գնայինք, մենք շատ ավելի կողպում ենք։ Մենք պարտված կողմ ենք, այո, կապիտուլացիա սա անուն չունի, բայց պետք է այս վիճակից դուրս գանք։ Հարկ է նշել, որ Հայաստանը նման ծանր վիճակի են հասցրել քաղաքական պոպուլիստները, Քոչարյաններն ու Սարգսյանները, ովքեր իրենց ղեկավարության տարիներին մտածել են միայն սեփական բարեկեցության եւ իշխանությունից որքան հնարավոր է երկար կարչելու մասին, եւ հարազատ ժողովրդին կերակրել են միայն կեղծ ու սուտ խոստումներով։ Սակայն այսօր Հայաստանում կան խելամիտ մարդիկ, ովքեր հասկանում են, որ զարգանալու եւ խաղաղության պայմաններում ապրելու համար առաջին հերթին Երևանը պետք է վերանայի իր արտաքին քաղաքականությունը ու հրաժարվի տարածքային անհիմն պահանջներից։ Միայն այս դեպքում հնարավոր կլինի հարաբերությունների կարգավորումը հարևան պետությունների հետ, եւ Հայաստանը կկարողանա օգուտ քաղել տարածաշրջանային տնտեսական ու լոգիստիկ նախագծերից։